Ազգային ժողովի 2022 թվականի ապրիլի 12-ին գումարվող նիստերի օրակարգի նախագծի առաջին բաժնում պարտադիր քննարկման ենթակա 17 հարց կա։ Դրանք հերթական նիստերի օրակարգում ընդգրկվում են առանց քվեարկության։ Երկրորդ բաժնում 8 նախագծ կա։ Ազգային ժողովի խորհուրդը ապրիլի 11-ի նիստում քննարկել է այս բաժնում նախագծերի ընդգրկման, դրանց քննարկման հաջորդականության հետ կապված առաջարկները և քվեարկությամբ հաստատել է դրանք։ Իսկ հիմա առիթից օգտվելով ուզում եմ անդրադառնալ ընդդիմության այսօրվա հայտարարությանը և ուզում եմ մի հարց հղել ընդդիմության ներկայացուցիչներին, այն մարդկանց, ովքեր որ ձայն են տվել Ռոբերտ Քոչարյանին, Սերս Սարգսյանին և գործուղել այս մարդկանց այստեղ։ Ես ուզում եմ հասկանամ, լավ, բայց մարդիկ երբ են աշխատելու։ Այս մարդիկ երբ են իրենց ստացած աշխատավարձը արդարացնելու։ Երբ են այս մարդիկ իրենց վրա ծախսված գումարները պետության կողմից արդարացնելու։ Այսինքն օրենսդրական նախաձեռնությունների քանակը մատերի վրա հաշված օրենսդրական նախաձեռնություններ, որոնք միտված են Ռոբերտ Քոչարյանի դատավարության վրա ազդեցություն ունենալ։ Այցեր ընդհանրապես որևիցե մասնակցություն չկա, ոչ թե նրա համար, որ իրենք այսպես ասած ձևակերպում են որպես դա քաղաքական տուրիզմ, այլ նրա համար, որ մեկը մյուսի նկատմամբ նախանձախնդրություն չառաջանա։ Հանդիպումներ միջազգային գործընկերների հետ, ամենահայտնի չակերտավոր հանդիպումը Ադրբեջանի հետ և Թուրքիայի հետ Հայաստանի ժողովրդավարության վերաբերյալ զեկույցին դեմ քվեարկելն էր, դրանից հետո որևիցե էական, լուրջ, նշանակալից, որևիցե հանդիպման մասնակցություն չի եղել։ Խոսակցություն առաջարկներ վարչապետի հետ Արցախի թեմայի շուրջ հանդիպում անցկացնել և իրավիճակի հետ կապված նաև թե մասնակցություն, թե տեղեկություն ստանալ, ոչ, գալ այստեղ ասել մեզ ամեն ինչ գաղտնի են պահում և խուսափել բոլոր տեսակի խոսակցություններից։ Զուգորդված աշխատանք ադրբեջանական զինված ուժերի հետ, զուգորդված աշխատանք ադրբեջանի զինված ուժերի հետ, հայտարարություն սադրանք սահմանին, հանդիպում բարձր մակարդակով Նիկոլ Փաշինյան, Վլադիմիր Պուտին, հայտարարություն, միտինգ, հենց ամբողջը իրար հետ զուգորդված։ Սրանք զուգադիպություններ չեն և սրա պատասխանը դուք պետք է տաք ձեր չաշխատելու, ձեր այստեղ չգալու։ Ձեզ թվում է ինչի էին այսօր բոլորը այստեղ հավաքված և այդ հայտարարությունը անում և դուրս գալիս, որպեսզի սեղմվի այն կոճակը, որը ապահովում է աշխատավարձի մուտքերը պատգամավորների հաշվին։ Խմբակցությունը հանգիստ կարող էր հայտարարություն տարածել և ընդհանրապես չգալ այդ դահլիճ, բայց չէ, պարտադիր պետք է գալ, գրանցվել, հետո դիմել աշխատակազմին, ասելով, որ սա քաղաքական ակցիա է, խնդրում եմ մեր բացակայները համարել հարգելի և աշխատավարձից չպահել։ Էսա մեր այսօրվա ընդդիմությունը, ես դիմում եմ այն մարդկանց, ովքեր ընտրել են մեր ընդդիմությանը, ես հասկանում եմ, այն ժամանակ կար սենց խոսակցություն, դե ընդեղից Մոսկվայից զանգել են, հետո ընդեղից ասեցին, հիմա ընդեղ բանկան են, հեսա հաստատ գնում են իրանք, մենք հեսա դառնում ենք իշխանության, դու կեթաս ես պաշտոնին, են ինչը կեթա ես պաշտոնին, մեկ էլ օպլյա Հայաստանի Հանրապետության քաղաքացին ասեց, ես եմ ստեղ որոշողը, ոչ մի մայրաքաղաքում չի որոշվելու Հայաստանի Հանրապետության ճակատագիրը, ու ես եմ որոշելու, ու ստացվեց են ինչ-որ ստացվեց, բա լավ, ինչի մանդատները վայր չեք դնում, կարող եք դնել, վստահ եմ, որ չեք կարող դնել, դրեք մանդատները, եթե ստեղ գործնեցուն չեք ծավալում, ինչ եք անում դուք ստեղ, ինչ եք գալի ստեղ, ինչ եք աշխատավարձ տան, ինչ են այդ գումարները ձեր սպասարկման համար դուրս գրվում, որ ձեր կայքերի համար նյութեր ապահովեք, գնաք, մեկ այդ կայքերը ոչ ոք չի կարդում, ձեր հեռուստալիքներն է, բացի ձեր ընտրողների մի փոքր զանգված էլ մարդ չի նայում, գտեք ձեզ,